Մելիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի Գորիսի նստավարում կայացավ համայնքապետ Արուշ Արուշանյանի գործադատական նիստը, դատավոր Վարսենիկ Մելքումյանը խորհրդակցական սենյակից վերադառնալուց հետո հրապարակեց որոշումը։ Դատարանը բավարարեց պրոբացիայի ծառայության միջնորդությունը եւ թիմ ղեկավար պաշտոն զբաղեցնելու իրավունքից 5 տարի ժամկետով զրկելը փոխարինեց 1 տարի 8 ամիս 3 օր ժամկետով ազատազրկման։ Որոշումից անմիջապես հետո Արուշ Արուշանյանը դուրս եկավ նիստերի դահլիճից, դիմելով հավաքվածներին Գորիսի համայնքապետը ընդգծեց. Ինքը պատրաստ է կալանքին, աչքներս թարթենք, 1 տարի 8 ամիսը կանցնի, ազատազրկումը չի խանգարի համայնքի բնականոն կյանքին։ Օրենքը թույլ է տալիս պաստաբանները կարող են օրվա մեջ մի քանի անգամ գալ, եւ որ անկեղծ ասեմ, ես արդեն մտածել եմ, ոնց պետք է ղեկավարվի, որ ճիշտ լինա։ Արուշանյանի փաստաբանները դատարանում մի քանի անգամ շեշտեցին այս գործով օրենքի մեծ բաց կա, ավելին Սերգեյ Մարաբյանը այն իրավական վակում անվանեց։ Պարզ չէ, եթե Արուշ Արուշանյանը ազատազրկվի, բայց հրաժարական չտա, կշարունակի արդյոք պաշտոնավարել։ Իմ ամբողջ ասածը հենց նրա մեջ էր, որ ընդունվել է նոր օրենք, որով որոշվել է, որ եթե որոշակի պաշտոն զբաղեցնող անձը խուսափում է պատիժը կրելուց, իսկ թե ինչա խուսափել օրենքը էլի չի սահմանում, չկա պարզապես դրա հասկացությունը։ Հիմա պրոբացիան ասում է շարունակում է պաշտոնավարել, դե ես էլ ասում եմ պիտի շարունակի։ Արուշանյանի փաստաբանները 10-րդ ժամկետում բողոքարկելու են որոշումը, այդ ընթացքում նա կլինի ազատության մեջ, ըստ նրանց նման նախադեպ դեռ չէր եղել։ Դե այդ դեպքում եթե ազատազրկում լինի, լի չքննարկենք էլի, մի հատ բողոքարկենք, անցնենք առաջ։ Արուշ Արուշանյանը վերջում դիմելով իրեն ընտրած ժողովրդին նշեց, ոչինչ չի կարող կանգնեցնել մեզ, միայն պատերազմը կարող է։ Քաղաքի զարգացման ծրագրերը շարունակվելու են, Արցախահայության համար բնակարան շինությունը նույնպես։